Մայիսի 12-ին հերթական մեծ խաղարկությունն է անցկացրել Երևան տոնավաճառը։ 8000 մարդ սպասում էր գլխավոր մրցանակին՝ Մերսեդես ավտոմեքենային։ Ինչ բացվել է տոնավաճառը, պարբերաբար օգտվում ենք։ Ու առիթն էլ բաց չենք թողել, օգտվել ենք առիթից եւ շահեցի արդեն։ Ինչ ասեմ, այդ ուրախությունը հիմա չեմ պատկերացնում ոնց։ Երևան տոնավաճառը խաղարկեց նաեւ 30 հեռուստացույց։ Այստու մեկ, որով հավատում է, նաև շահում է։ Իր գործունեության 2.5 տարվա ընթացքում Երևան տոնավաճառը վերածվեց մանրամեծածախ առև տրելայնածավալ համալիրի, որտեղ այցելուները կարող են գտնել անհրաժեշտ ցանկացած ապրանք՝ շինանյութ, հագուստ, կենցաղային տեխնիկա, տնտեսական ապրանքներ։ Առև տրիկենտրոնի տարածքում գործում է ավելի քան 1500 ավտոմեքենայի համար նախատեսված անվճար ավտոկայանատեղի, կան սննդի կետեր, բանկ, դեղատուն, գրասենյակային և պահեստային տարածքներ։ Տոնավաճառը արդեն դարձել է գնումների իրականացման հաճելի վայր քաղաքի կենտրոնում, որտեղ մեր այցելուները կարող են կատարել իրենց բոլոր տեսակի գնումները մեկ վայրից։ Արդեն ավարտին են հասցվում սառնարան պահեսների կառուցման աշխատանքները, որի մի մասը արդեն հանձնվել է շահագործման։ Երևան տոնավաճառը շարունակելու է հաճախորդներին ներկայացնել նոր խաղարկություններ նոր նվերներով։ Հավատարիմ հաճախորդներին էլ խոստանում է անակնկալ զեղչեր և նվերներ։ Ալադավթյան, ժամը լրատվական։